Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ի Հայաստան եւ Սփիւռս աշխարհի։ Այսօր մեզի կը միանայ Քանադայէն ուղիղ եթերով Խորէն Վարդապետ Յովհաննէսեան, որ Գարեգին առաջին ամենայն հայոց կաթողիկոսի վերջին գաւազանակիրը եղած է եւ այսօրուայ անարժան չկաթողիկոս Գարեգին Բ-ի նաեւ գաւազանակիրը եղած է։ Ըստ երեւոյթին, Խորէն Վարդապետ քաջատեղեակ անձնաւորութիւն մըն է եւ վերջին ժամանակներուն, ի պատիւ իրեն պէտք է ըսեմ, քաջութիւնը ունեցաւ հրապարակաւ ուժեղ բացայայտումներ ընել ճշմարտութեան հիման վրայ։ Բարի եկած էք, Խորէն, հայր Խորէն։ Ողջույն ձեզ, պարոն Չափարեան, նախ շնորհակալ եմ հրավերի համար, կողջունեմ ձեզ եւ ձեզ, ձեր բազմահազար հանդիսատեսը։ Շնորհակալ ենք, որ ժամանակ ստեղծեցիք միանալու։ Հայր Խորէն, արդեօք ինչ տիպի նոր բացահայտումներ կամ բացահայտում ունի կատարելու, որպէսզի մեր հեռուստադիտող հանրութիւնը իրազեկուի այդ մասին։ Պարոն Չափարեան, այս երեկո ձեր սիրելի հանդիսատեսի հետ դժբախտաբար լաւ լուր չունեմ կիսվելու, ահասարսուռ մի պատմություն պիտի բանամ, որը տեղի ունեցած է 2018 թվական փետրվարին։ Սահմռկեցուցիչ մի պատմություն է սա, մեր Սուրբ Առաքելական եկեղեցու վերջի սկիզբը պիտի ըլլար 2018 թվականի փետրվարը։ Գարեգին Կտրիչ երկրորդ Ներսիսյանը, իր եղբայր Եզրասը, չեքիստ ԿԳԲ-ի, KGB-ի գործակալ, եւ Սերժիկ Սարգսյանը, Ղարաբաղյան կլանը, որոշել էին, որ Երևանի կենտրոնական հրապարակում, ուր որ Լենինի արձանն էր նախապես, ճիշտ այդ տեղում պէտք է կառուցեն ռուսական եկեղեցի, ռուսական տարազով, ճարտարապետությամբ եւ ծեսով։ Տեղի էին տվել ռուսների ճնշումներին, պահանջներին եւ հեղափոխությունից 18 թվականի ուղղակի 2 ամիս առաջ որոշումը կայացված էր։ Եւ սա լինելու էր առաջին քայլը, որով պիտի վերացնեին մի քանի տարվա ընթացքում հայ առաքելական եկեղեցու անկախությունը եւ պիտի հայ եկեղեցին, մեր առաքելական մայր Սուրբ Եկեղեցին, նրանք պիտի դարձնեին ռուս եկեղեցու գցորդ։ 18 թվականի հեղափոխությունը երբ եղավ, այստեղ Աստծո նախախնամություն կար եւ փաստորեն Փաշինյան վարչապետը եւ այդ հարյուր հազարավոր մեր ժողովուրդը Երևանի հրապարակում, այն ատեն ես եւս Երևանում էի, ովքեր հեղափոխություն կատարեցին 18 թվականին, փաստորեն ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը փրկեցին, նաեւ փրկեցին հայ առաքելական եկեղեցին։ Այս սահմռկեցուցիչ ահասարսուռ որոշումը կայացրել էին Սերժիկ Սարգսյանը, Գարեգին երկրորդը, իր եղբայր Եզրասը, Մոսկվայից Կիրիլ Պատրիարքի եւ Ռուսաստանի նախագահի պահանջներին տեղի տալով։ Եվս մի քանի բան կբացեմ այս առիթով, երբ այս խնդիրը Մոսկվա, Երևան, Էջմիածին գնացել եւ վերադարձել էր մի քանի անգամ տարբեր քննարկումներ, Գարեգինը կեղծիք, սուտ ինֆորմացիա է, զեկույց է տալիս Մոսկվա եւ Սերժիկ Սարգսյանի անունով մի բան է փոխանցում ռուսներին, բայց որը երբեք Սերժը չէր ասել։ Երբ Սերժիկ Սարգսյանը բացահայտում է, որ Գարեգինը այս խնդրի հետ կապված որևէ ինչ-որ զրպարտություն է արել, նրան անմիջապես կանչում է Բաղրամյան 26 եւ 10 տարվա նախագահ եղած ժամանակ երբեք ձայնը Գարեգինի վրա չէր բարձրացրել։ Եւ ինչպես դասականը պիտի ասեր, 100%-անոց ինֆորմացիա Գարեգինին ուղղակի իր գրասենյակի պատերին է ծեփում, որ այսպիսի զրպարտություն ըրած է իր վրա Մոսկվա։ Եւ Գարեգինը սպրտնած լքում է Բաղրամյան 26-ը, վերադառնում Էջմիածին, բայց ինչպես ասացի, 18 թվականի փետրվարին որոշումը այլևս կայացված էր։ Հայաստանի սրտում, Հանրապետության հրապարակում պիտի կառուցվեր ռուսական եկեղեցի, բայց երբ 2 ամիս վերջը տեղի է ունենում հեղափոխությունը, ռուսները իրենց հույսը կորցնում են, որ Փաշինյանը պիտի իրենց թույլ տա, առիթ տա, որ Երևանի սրտում կառուցեն ռուսական եկեղեցի։ Եվ սրանք անցնում են պլան B-ին։ Եվ հեղափոխությունից 1 տարի անց, ընդամենը 1 տարի, Սենտ Պետերսբուրգում, Պետերբուրգում սկսում են հոգևոր ճեմարանի բացման աշխատանքները։ 2019 թվականի մայիս 28-ին Ռուսաստանի արդարադատության նախարարության մոտ նախարարությունը գրանցում եւ հաստատում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հոգևոր ճեմարան, բարձրագույն հոգևոր կրթական հաստատություն, որտեղ պիտի հայ երիտասարդները ուսանեն եւ դառնան հոգևորական։ Երբ սրանք հույսը կորցնում են, որ կարող են fast track, արագ ձևով վերցնել հայ եկեղեցին, սկսում են ճեմարան բացել, որպեսզի այնտեղ իրենց մոտ կղերականներ ուսանեն, կղերականներ դառնան եւ KGB գործակալներ դարձած մտնեն հայ եկեղեցի տարբեր թեմեր, ինչպես նաեւ Ռուսաստան, Հայաստան։ Գարեգինը 20 տարվա կաթողիկոս է, ուզուրպատոր 19 թվականին արդեն Սուրբ Էջմիածնի, բայց 20 տարում երբեք Ռուսաստանում ճեմարան չի բացում, որ կղերականներ ուսանեն։ Երբ Փաշինյանը գալիս է իշխանության, հույսը կորցնում են, որ կարող են հայ եկեղեցին զրկել անկախությունից եւ անցնում են երկար պլանին։ Այն է բացում, գրանցում են այդ ճեմարանը։ Սա է այդ ահասարսուռ սահմռկեցուցիչ պլանը, որ նրանք պլանավորել էին։ Եվ ահա Ռոբերտ Քոչարյանը իմանալով, որ Սերժիկը, Գարեգինը ուզում են հաճոյանալ ռուսաց ցարին, իր տղային մեջտեղ է գցում, սա էլ անամոթաբար, որ պատգամավոր է ազգային ժողովում Երևան, Հայաստան, տարին ունի 365 օր, այս անպատկառը, անամոթը հունվար 19-ին 2025 թվականի, որը ռուս եկեղեցու Սուրբ Մկրտության օրն է, ռուսները այդ օրն են տոնում Սուրբ Մկրտությունը, գնում մտնում է Սևանի ջուրը սառույցների միջով, նկարում եւ հրապարակում այն մեթոդով, ինչպես որ Վլադիմիր Պուտինն է անում, եւ այն նույն օրը, երբ անում է դա Վլադիմիր Պուտինը։ Սա ստորաքարշության եւ քծնանքի մի շքերթ է, որ Ղարաբաղյան կլանը եւ Ներսիսյան եղբայրները Գարեգինը եւ Եզրասը ուզում են ոչ միայն մեր երկիրը, մեր ինքնիշխանությունը զոհաբերել, այլ մեր եկեղեցու անկախությունն են ուզում զոհաբերել եւ այն ուզում են դարձնել ռուս եկեղեցու կցորդը։ Այսպիսի դաժան մի պատմություն, եթե կարող են, թող որևէ մեկը իմ այս ասածներին հերքում տա, որ 18 թվականի փետրվարին որոշումը կայացված էր, եթե հերքելու փորձեր կանեն, նոր խայտառակ ծալքեր կբացեմ, ձեզ կխնդրեմ ձեր եթերաժամով միասին կանենք այդ ամենը։ Առայժմ այսքանը։ Շնորհակալություն Հայր Սուրբ, անպայման որ մենք պատրաստ կլանք, որովհետև մեր հիմնական առաքելությունը բացահայտում կատարելն է հօգուտ մեր ժողովրդի իրազեկվածության։ Յուրաքանչյուր մարդ, ոչ միայն հայ մարդ, յուրաքանչյուր մարդ հատկապես ազատ աշխարհի մեջ իրավունք ունի իրազեկվելու։ Եւ դա պետականության ամենակարևոր նախադրյալներէն մեկն է։ Հայր Սուրբ, ձեր բացահայտումով մենք իրազեկվեցանք այն փաստի մասին, որ ըստ երևույթին Հայաստանեաց Առաքելական եկեղեցին ալ թիրախավորված է միութենական, այսպես կոչված, Ռուսաստանի միութենական արշավին, որպես... Մեր եկեղեցին վտանգված է, այո, ճիշտ կնկատեք, եւ սա 200 տարվա ռուսական իղձ է։ Ինձ հայտնի վերջին դեպքը տեղի էր ունեցել Վազգեն առաջին լուսահոգի վեհափառի օրոք, Սովետ Միության ժամանակ կրոնի գործոց վարչություններ կար, եւ Մոսկվայի վարչության նախագահը պատասխանատուն Վազգեն վեհափառին նամակ է գրում, որ այլևս բավ է, որ դուք անկախ լինեք, առանձին լինեք, ժամանակն է, որ դուք գաք եւ հայ եկեղեցին միանա ռուս եկեղեցում։ Սկզբում Վազգեն վեհափառը տագնապի է մատնվում, թե ինչ պիտի անի, բայց հետո խելացի հայրենասեր հայրապետը որոշում է, որ պիտի ուղղակի այդ նամակը արհամարի եւ այդպես անտեսի։ Բարեբախտաբար երկրորդ նամակ չի գալիս եւ այդպիսով Վազգեն վեհափառը թերթում է այդ ռուսական ամբիցիաների էջը, բայց հիմա 18 թվականին, երբ ռուսները տեսնում են, որ թե կաթողիկոսը եւ Մոսկվայի առաջնորդ եղբայրը լրտես են եւ Ղարաբաղյան կլանը կա, որ երկրի ղեկավարներն են Սերժիկ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը, թե աշխարհիկ, թե հոգեվոր իշխանությունները տեսնում են, որ իրենց լրտեսներն ու գործակալներն են, մտածում են պատեհ առիթը գա եւ ուզում են օգտվել, բայց տեղի է ունենում հեղափոխությունը բարեբախտաբար եւ այս ծրագիրը կյանքի չի կոչվում եւ հիմա նրանք անցել են պլան B-ին, ինչպես ասացի, Պետերբուրգում բացել են ճեմարան եւ ինչպես որ 20 թվի պատերազմի ժամանակ Մոսկվայում ուսանած Ղարաբաղյան կլանի ենթակա գեներալները կատարում էին Մոսկվայի հրամանը, սաբոտաժ անում եւ մեր զորքը պարտության տանում, նույն ձևով նրանք ուզում են նաեւ կրթել այդպիսի իրենց ենթակա հլու հնազանդ հայ հոգեվորականներ եւ տարածել հայ եկեղեցու ողջ Անդաստանից ներս։ Ըստ երևույթին, Հայր Սուրբ, Գարեգին Բ. չկաթողիկոսը, ինչպես որ բազմաթիվ հայրենակիցներ ի Հայաստան եւ Սփյուռս աշխարհի սկսած են անվանել զինքը, զինքը մերժելով, չընդունելով որպես իրական ամենայն հայոց հայրապետ, ըստ երևույթին այս անձնավորությունը ոչ միայն FSB KGB-ի գործակալ եղած է, ըստ երևույթին մեկ այլ աղբյուրներ կպնդեն, որ Գերմանիա իր կեցության ժամանակ իբրև թե հոգևոր ծխածածկույթի տակ բավականին անբարոյական իրավիճակների մեջ է հայտնված։ Այդ մասին ինչ տեղեկություններ ունեք։ Դժբախտաբար ձեր ասածը ճշմարտություն է, նա մի շատ հարգարժան մտավորական հոգևորականի, որ իր մե վերջը եղած է Վիեննա, Ավստրիա եւ ուսանող եղած է, առիթով նրան հանդիպած է արքեպիսկոպոս եղած ժամանակ, մինչ կաթողիկոսական գահը զավթելը, եւ խորհուրդ տված է այս հոգևորականին, ըսած է, որ եթե դրամից նեղվես, ես ջիգլո եղած եմ, տարեց, սեռաքաղց, վճարունակ կանանց սեռական կարիքները բավարարած եմ, եւ խորհուրդ է տված, ըսած է, դուն ալ գնան նույնը ըրե եւ դրամ վաստակիր։ Այսպիսի եւ Գերմանիա համայնքում կան շատ մարդիկ, որ այս պատմությանը ծանոթ են, եւ սա ուղղակի ամենայն հայոց ամոթ է, ոչ թե ամենայն հայոց կաթողիկոս։ Եւ երբ 2005 թվականին նա փորձեց այցելել Գերմանիա հայ համայնք, եւ այնտեղ կազմակերպված էր ցեղասպանության 90-ամյակի տարելիցի առիթով ձեռնարկություններ, գնալուց առաջ դիմեց, որպեսզի Գերմանիո չանցլերը, այն ատեն Անգելա Մերկելը իրեն ընդունի, բայց այս կինը, երբ ծանոթանում է, թե ով է ուզում իր հետ հանդիպել, ինչպես հայտնի դարձավ գերմանացի հետաքննող լրագրողից, երբ տեղեկագրում չանցլերը կարդում է, որ սա KGB գործակալ եղած է եւ անբարո կյանք վարած է Գերմանիա եղած ժամանակ եւ ոչ մի ուսման չէ հետեւած եւ ձեռնաշղթաներով Բոնում բռնել են նրան լրտեսության մեջ եւ 24 ժամվա մեջ արտաքսել Մոսկվա։ Երբ չանցլերը Անգելա Մերկելը ծանոթանում է նրա անցյալին տվյալներին, մերժում է եւ մեկ կողմ նետում։ Սա մեր ազգի ամոթն է, խայտառակությունն է, ոչ միայն Գարեգինի, նաեւ մեր եկեղեցու։ Չլսված բան է, որ կրոնապետ մը, եկեղեցու պետ մը, ամենայն հայոց կաթողիկոսը դիմի որևէ երկրի ղեկավարի նրա հետ հանդիպելու եւ ղեկավարը ուղղակի առանց քաղաքավարական եւ դիվանագիտական դիպլոմատիկ սեթևեթանքների գարշանք է ապրում եւ մի կողմ նետում եւ արհամարհական մի պատասխան գրում, ասում է՝ քեզ կդիմավորի իմ խորհրդականի քարտուղարը։ Կտեսնեք արհամարհանքի եւ ստորացումի աստիճանը։ Եւ պարոն Չապարյան, կուզեմ նշել, որ Գերմանիո հայոց թեմը, որ 100,000-էն ավելի ժողովուրդ ունենք, միակ թեմն է, որ այս Գարեգին ամենայն հայոց ամոթը 25 տարվա կաթողիկոս ըլլալով երբեք չէ այցելած, որովհետև կվախնա, որ Գերմանիո իրավապահները իր մութ այդ տրցակները կրնան ջրի երես հանել եւ գաղութում Գերմանիո հայության մեջ կան մարդիկ, ովքեր ծանոթ են իր գործունեությանը եւ գիտեն ով եղած է նա Գերմանիայում։ Իսկ հայր Սուրբ, կարելի է մի քիչ ձեր բացահայտումներու կարգինը ընդլայնեք եւ նաեւ մի քիչ ներկայացնեք այն փաստերը, որոնք կապ ունին, ուղղակի կապ ունին Արցախյան վերջին իրադարձությունների հետ եւ որտեղ Գարեգին Բ-ն իր մեղսակից դավաճանական գործունեությունը առաջ տարած է։ Այստեղ հետաքրքիր մի երևույթ կա, որ կուզեմ ձեր սիրելի հեռուստադիտողների ուշադրությունը հրավիրել։ Երբ այս Գարեգինը եւ իր եղբայրը երիտասարդ տարիներում 20-նոց ատենները, երբ որ հավաքագրված են KGB-ի, KGB-ի կողմից, այն ատեն Սովետ Միության մեջ գրեթե օրինաչափ բան մըն էր, իրենց նման տասնյակ հազարավորներ գործակալ եւ agent էին Սովետ Միության բոլոր հանրապետություններում, բայց այն ատեն եւ այսօր տարբերությունը ինչ է, պարոն Չապարյան, Հայաստանը, Սովետական Հայաստանը Ռուսիայի, Ռուսաստանի ծայրագավառ էր եւ վասալ, եւ իր գործը գներ, լրտես էր եւ այլն, եւ Հայաստանի Հանրապետություն կործանելու հրամաններ չէր ստանար եւ չի գար Հայաստանի անկախ հանրապետություն, բայց այսօր աշխարհաքաղաքական վայրի վերումների հետևանքով, երբ մեր տարածաշրջանում Ռուսիայի, Ռուսաստանի համար Անկարայի եւ Բաքվի դերը չափազանց մեծացավ եւ Երևանի դերը նվազեց, եւ այսօր վտանգավոր է Գարեգինի եւ իր եղբոր Եզրասի գոյությունը, ամեն մեկ օր ավել մնալը գահի համար, գահի վրա Հայաստանի համար ազգային անվտանգության խնդիրներ է ավելացնում եւ կործանարար է դառնում մեր Սուրբ Առաքելական եկեղեցու համար, ինչպես ըսի, սրանց նպատակը Առաքելական եկեղեցին ռուս եկեղեցու գցորդ դարձնելն է։ Եւ Գարեգինը վերջին տարիներին սկսավ, քանի որ ինքը ուսադիր է կրում Ֆարաջայի տակ, ենթակա է, զինվորական մարդ է, հրամաններ ստացավ ընդդեմ Հայաստանի, քանի որ երբ Արցախը Ռուսիան հանձնեց Ադրբեջանին, նրա համար միակ հենակետ երազանք մնում է Սյունիքը, որպեսզի Սյունիքը վերցնի եւ այնտեղից կարողանա վերահսկել Ադրբեջան, Թուրքիա եւ Իրանին, բայց երբ Սյունիքը վերցնում է, Հայաստան այլևս չի կարող գոյություն ունենալ։ Իսկ Արցախյան պատերազմի օրերին Գարեգինը ուղղակի մեղսակից, հանցակից է Բաքվին եւ Մոսկվային։ Առաջին գործնական քայլը ընդդեմ հայության եւ Արցախի գործնական Արցախի մեջ 2019 թվականին ըրած է Գարեգին երկրորդ Կտրիչ Ներսիսյանը։ Ինչպես շատ դիպուկ ըսած է Վահրամ Աթանեսյանը, Արցախի Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, հարցումը բարձրացուցած է, ըսած է, որ ինչու Շուշին կարգալույծ ըրաւ։ 2019 թվականին Գարեգինը առաջնորդարանը Շուշիից տեղափոխեց Ստեփանակերտ։ Սա պատերազմից մեկ տարի առաջ նա գիտեր, որ 20 թվականին պատերազմ է լինելու եւ Շուշին անպայման պիտի տալ Ադրբեջանին։ Սա Բաքվի եւ Մոսկվայի պահանջն էր։ Եւ ահա նա հույս ունենալով, որ Ստեփանակերտը պիտի մնա, ջլատում է Շուշին եւ առաջնորդարանը պատերազմից մեկ տարի առաջ, չլսված բան է, Շուշիից տեղափոխում է, Շուշին կարգալույծ է անում, իր սիրած այդ գործողությունը, որ արել է հարյուրավոր ազնիվ հայ հոգեւորականների հանդեպ։ Եւ երբ 2022-ին պատերազմից հետո իր ավերը գործում է, առաջնորդարանը տանում, Շուշին ջլատում է, 2022-ի նոյեմբերի 4-ին Ռուսաստանի նախագահից պարոն Չապարյան շքանշան է ստանում։ Եւ ով պատահականություն, այս շքանշանը ստանալեն մեկ ամիս վերջը տեղի է ունենում Արցախի շրջափակումը, բլոկադան։ Եւ ծպտուն չի հանում ոչ մի ձայն, իր բանավոր հոտը կիսաանոթի Արցախի մեջ ձայն չի բարձրանում։ Ընդհակառակը, 23 թվականի դեկտեմբեր ապրիլին, բլոկադայից ամիսներ անց, Արցախի ժրաջան առաջնորդ Վրթանես Սրբազանին պարտադրում է, որ լքի իր ժողովրդին, Արցախի հոտը։ Սրբազանը դիմադրում է, ինչ որ ժողովի պատրվակով ասում է՝ «Արի Էջմիածին»։ Սրբազանն ասում է՝ «Վեհափառ, ինչպես թողեմ ժողովրդիս, խայտառակ վիճակ է, ժողովուրդը կիսաանոթի, տարեցներ, մանուկներ, իմ օժանդակության, մխիթարության կարիքը ունենք»։ Խաբում է, ստում է Սրբազանին, ասում է՝ «Ես քեզ FSB-ի միջոցով կբերեմ Հայաստան, մի քանի օրից նորից ետ կուղարկեմ»։ 23 թվականի ապրիլին առաջնորդ Սրբազան հորը FSB-ի միջոցով բերում է Հայաստան եւ երբեք հետ չի ուղարկում։ Սրբազանը բազում փորձեր է անում, խնդրում, բայց ոչ ոք նրան չի տանում։ Սրբազան առաջնորդին Հայաստան բերելուց հետո, ընդամենը մեկ ամիս հետո, 23 թվականի մայիսին, փոխ-առաջնորդ Սահակ վարդապետին հեռաձայնում պարտադրում է, որ ինչ որ ժողովի պատրվակով գա Հայաստան։ Այս հայր սուրբը նույնպես Սրբազանի նման ասում է՝ ժողովուրդը իմ կարիքն ունի, ինչպես թողնեմ գամ։ 2-3 օր պարտադրում, պարտադրում, նորից FSB-ի միջոցով բերում Հայաստան ու երբեք ետ չեն ուղարկում։ Եվ գիտեք, այս հայր սուրբին, հայր Սահակին Արցախից կտրում է իր տառապյալ կիսաքաղց ժողովրդից, բերում եւ ուղարկում է Տաուշ։ Այդ օրերին աշխարհի բոլոր աբեղա վարդապետներին հավաքել էր, ուղարկել էր Տաուշ, որպեսզի այնտեղի իր հեղափոխական Գանդի սրբազանը թունավորի բոլոր աբեղա վարդապետներին եւ ուղարկի իրանց թեմեր ընդդեմ Հայաստանի եւ ընդդեմ Փաշինյանի։ Բոլոր աբեղա վարդապետներին ուղարկել էր Տաուշ եւ պետական հեղաշրջման փորձեր էին անում։ Իսկ այս նվիրյալ հոգևորական հայր Սահակին, Արցախի փոխառաջնորդին, ինչպես ասացի, բերում է Հայաստան եւ երբեք ետ չի ուղարկում FSB-ի միջոցով։ Գլխատում է ուղղակի Արցախի եկեղեցին, նա գիտեր, որ շուտով Արցախը պիտի պարպվի, պիտի դատարկվի, որոշումը կայացված էր, որոշումը իր ղեկավարներն էին կայացրել Մոսկվայում, եւ ինքը ամեն ինչ արեց, պարոն Չափարյան, որ այդ որոշումը հեշտությամբ իրականացվի։ Սրբազանին եւ փոխառաջնորդին Արցախից հանեց, որպեսզի երբեք ժողովրդին չկազմակերպեն որևէ դիմադրություն։ Եթե անգամ պիտի դուրս գար այդ 100-110 հազար ժողովուրդը մեր արցախցի, սա առաջնորդին եւ փոխառաջնորդին հանեց, որպեսզի քաոս տիրի, ցավ, արյուն, մարդիկ չհասկանան, ինչպես այդ պայթյունը տեղի ունեցավ այդ բենզալցակայանում, ամեն ինչ արել է, որ քաոս լինի, մարդկանց ցավը ավելի մեծանա, մարդկանց դառնությունը ավելի շատանա։ Միակ նպատակը Գարեգինի այն էր՝ արցախցիներին կատաղացնել եւ բերել Հայաստան, որպեսզի Բաքվի եւ Մոսկվայի համար հեղաշրջում կազմակերպեն։ Սա է իրականությունը։ Եթե կարող են, թող իմ որևէ ասածին հերքում տան, պարոն Չափարյան։ Ես այդ մասին որոշ չափով տեղյակ էի, բայց հիմա ավելի իրազեկվեցա։ Հիմա արդեն փաստերը քով-քովի դնելով, հայր Սուրբ, կտեսնենք, որ բազմիցս արցախյան բեմականացված պարտությունները այնպես մը սինխրոնացված են, որպեսզի այդ արհեստական պարտությունները եւ հայաթափումը, որ կայացավ սեպտեմբեր 19, 2023-ին, օգտագործեն Փաշինյանի կառավարությունը տապալելու համար եւ իշխանափոխություն իրականացնելու համար։ Հիմա ձեր իրազեկումով եւ բացահայտումով նաեւ փաստ մը եւս եկաւ միանալու այն իրողության, որ Բագրատ չառաջնորդ, սրբազան կգոչեն, բայց լրբազան կսեն շատ մարդիկ, որ իր հայտնի չագերդյալ չարագուշակ քայլարշավը որ սկսավ, ըստ երևույթին այդ ափեղաների համախմբումի առթիվ էր կամ համախմբումեն անմիջապես ետքը։ Համախմբումեն անմիջապես ետքը տեղի ունեցավ, աբեղա վարդապետներին մի մասին իրենց քով պահած էին, որ մասնակից լինեն, մի մասին ալ ղրկած էին իրենց թեմեր, որ գնան, հանձնարարել էին, որ գնան մարդոց իրենց թեմերում թունավորեն։ Ուրեմն ըստ արժանավատ աղբյուրներու Գարեգին Բ-ի եւ իր մեղսակից արյունակից եղբորը Եզրասի Ռստաստրուգյան, այսպես Հայաստանյաց առաքելական եկեղեցու մեջ գոյություն ունեցող մաֆիայի գործակալները նաև գոյություն ունին արտերկրի մեջ թեմական առաջնորդի կարգավիճակով եւ որոնց հերթին մեկն է, օրինակ համար, Արևմտյան Միացյալ Նահանգներու Հայաստանյաց առաքելական եկեղեցու թեմի Հովնան Տերտերյանը, Կանադայի թեմական առաջնորդը, Ֆրանսայինը, Բուլղարիայինը, որ վերջերս հայտնվեցավ շատ մեծ սկանդալի մեջ, որ ուժեղ հարված տվավ Հայաստանյաց առաքելական եկեղեցու գործունեության Բուլղարիո մեջ։ Շնորհակալ ենք, հայր Սուրբ, եւ հույսով որ այս զրույցը կշարունակենք եւ բացահայտումներու շարքը կներկայացնենք մեր հեռուստադիտողներուն։